Zeit degrad an basnavakan vayelkh dzer dzarkum Հարաբարակ թերթը գրում է. Տաշնամին, որը 2 ժամ առաջ ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք, ավելի քան մարտական է դրամադրված։ Տեղեկացանք, որ Սևլյուջի հատվածում շուրջ 50 զինտեխնիկա են կենտրոնացրել լյուջի ողջ երկայնքով եւ մեծ թվով զորք կուտակել։ Սյունիկում արդեն կամավորական ջոկատներ են կազմում, քանի որ բանակի հետույսեր չեն կապում։ Սակայն པարզվում է, մարզային իշխանությունների դերևս մեկ շաբաթ առաջ են տեղեկացրել լյուջի տարածքում հակառակորդի շարժի մասին։ Անկամ ադրբեջանական ԶԼՄ-ների լյուջի հատ նիկի մարսպետարանն իր պաշտոնական աջով խրողթերքում է տարածել խրող եւ վստահեցրել, որ իրավիճակը գտնվում է հայկական կողմի վերահսկողության տակ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության Զինվորական քնչական ծառայությունը հartsaknnutyane հրավիրել ԱԱԾ-ի ճարմանապազ Ձորքերի նախկին հրամանատար Վաղինակ Սարգսյանին։ Օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն ԱԱԾ-ույն քննվում է մեկ քրեական գործ, որի ճարժանակներում է հենց Վաղինակ Սարգսյանին հրավիրել են հartsaknnutyane։ Իսկ թե կոնկրետ ո՞ր քրեական գործի ճարժանակներում են Վաղինակ Սարգսյանին հրավիրել հartsaknnutyane, ժողովուրդ օրաթերթին ի վերջո չաջողվեց Քերի հրամանատար էր նշանակվել 2018 թվականի հունիսի 11-ին։ Նշանակումը պատահական չհամարվեց, քանի որ ապրիլի 23-ին Երևանում Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ Իմքայլի նախաձեռնության բողոքի ակցիային Հանկարծակի միացած ՀՀ զինված ուժերի ղաղաղապահ բրիգադի մի խումբ զինծառայողներ համազմեստերով, իսկ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ղաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար այդ ժամանակ վաղինակ Սարգսյաններ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը քննադատել էր այս ց愷ը հայտարարելով, որ բանակը պետք է դուր քաղաքականությունից եւ քաղաքական գործընթացներից նկատենք որ հոկտեմբերի 26-ին 撒հմանապաշօրքերի յետ հանդիպման ժամանակ նրա հետ ճերքննարկում էր ունեցել նաեւ ԱԱԾ տնորենի պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը Ժողովուրդը թուրաթերթը գրում է իշխանությունների համար անցանկալի համայնքներից մեկի Վանաձորի քաղաքապետարանը հայտնվել է Հայաստանի հարապետության հաշվեքնիչ պալատի դեսադաշտում Ժողովուրդը թուրաթերթը տեղեկացավ որ պալատն ուսումնասիրել է հիմնականում քաղաքապետարանի 2019 թվականի ֆինանսական գործունեությունը Իշեցնենք որ քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը համարվում է իշխանությունների համար ոչ վստահելի համայնքապետ եւ բարձել են որ ղազախներն ու ռուսները դերևս 2019 թվականին գույքահարկի գծով բաժքեր են կուտակել Վանաձորի քաղաքապետի տարանի նկատմամբ եւ ոչ որ ես չեն մարել ըստ հաշվե քննիչ պալատի հարկատունները քաղաքապետարանի կողմից կարող են համարվել ռիսկային իսկ համայնքի բյուջեի նկատմամբ վարդքը անհոսալի իդեպ տեղեկացանք որ ժողովուրդը թերթը դեռաված 2019 թվականին գրել էր որ ղազախներն ու ռուսները գալիս գրանցվում են մեր քաղաքի բնակիչների հաստներով մեքենաներ գրում եւ վաճառում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայերենով գրառում է կատարել իր Facebook-յան էջում։ Նա մասնավորապես գրել է. «Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել են հայկական տարածք, նրանք պետք է անհապաղ հետ քաշվեն»։ Եվս մեկ անգամ ասում եմ հայ ճյուղավորտին, ֆրանսիան համերաշխ է ու այդ պիսին էլ կմնա։ Ավելի վաղ հայտնել էինք, որ վարչապետի աշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հերողոծածրույց է ունեցել ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Վերջինիս նախաձեռնությամբ։ Ժողովուրդը նորաթերթը գրում է. Հայաստանը ապաշտոնապես դիմեց Հապկին, բայց պայմանագրի ոչ թե 4-րդ, պետության վրա հարցակում, այլ երկրորդ հարցակմանը վտանգի ու սադրանքի հոտվածով։ Ժողովուրդը նորաթերթը ուսումնասիրել է Հապկին անթamaksելու մասին պայմանագրի կանոնները եւ բարձել, որ համաձայն պայմանագրի երկրորդ հոդվածի Հապկ կանթան պետությունները՝ Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղեստանը եւ Տաջիկստանը ապարտավոր են միջոցներ ձեռնարկել Հայաստանի նարացելու ուղությամբ։ Համաձայն Հապկի 6 կետի, ինչպես նաև ՀԱՊԿ-ի ուժի եւ միջոցների կիրառման մասին կոլեկտիվ որոշումների կայացման կարգի ՀԱՊԿ-անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհուրդը, Անվտանգության խորհրդի քարտուղարների խորհրդի հետ համատեղ պարտավոր է երրորդ ժամկետում անդամ պետությունների ղեկավարների խորհրդին ներկայացնել գործողությունների պլան։ Իսկ ահա ՀԱՊԿ կանոնադրության 4-րդ հոդվացի համաձայն, եթե մասնակից պետություններից մեկը յենթարկվի հարցակման, ապա դա մասնակից երկրների կողմից կընկալվի որպես հարցակում, ներկայիս պայմանագր ությունների վրա։ Դիմումը սակայն երկրորդ հոդվածով է։ Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանի Աշոտ Երկաթի խոսքով մարդկա առասարակ չի գիտակցում, թե ինչ է կատարվում Սյունիքում ու ինչ է նշանակում աշնամու ներկայությունն այնտեղ։ Եթե գիտակցեն ապա դաշնամին չեր հասնի Սյունիքի սահմաններին։ Այն մարդիկ, որոնք մտածում են, թե այս ամենից որևէ վտանգ չի սպառնում, թող غان միասին բարձրանան Իշխանասարի գագաթը, որից հետո հուսամ կհասկանան, թե ինչ է նշանակում, եթե Իշխանասարը լինի օտարի ձեռքում։ Կարծում եմ այն մարդիկ, որոնք նման մտածողություն ունեն ունից։ Միայն անհասկացող մարդիկ կարող են ասել, թե Թշնամին լրիվ պատահաբար է անցել սահմանը։ Ինչի մասին են խոսքը։ Զինվորականներն աշխատում են քարտեզներով եւ գիտեն, թե ուր են գնում եւ ինչ են կատարում։ Ինչպես կարելի է նոման մտածելակերպ ունենալ եւ ասել, թե մոլորվել են։ Հո զինվոր չեն, որ մոլորվեն։ Նրանք զինվորականներ են, որոնք սպայակազմ են։ Գիտեն հաշվարկ անել, տեղանքը գիտեն։ 168.00-ի հեծրույցում ասել է Աշոտ Մինասյանը։ Նշենք, որ Սյունիքի մարզպետը եւ իշխանական ողորմ պատգամ ան առաջ եկել այնքան պատահաբար որ չեն հեռանում իրենց ծաղացած տեղից ստեղծված իրավիճակում ինչ պետք է անեն զինվորականները եւ ժողովուրդը քանի որ իշխանությունները փաստացի որևէ բան չի անում հարցին աշոտ մինասյանը պատասխանեց դժվար հարց է Երեք նախագահների դաշինքով ընտրություններին մասնակցելու Լևոն Տեր-Պետրոսյանի կառուցողական առաջարկը եւ մերժվել է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից, սակայն հենց նրանց շահերից է բխում որ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը մասնակցի ընտրություններին, դառնալով ընտրությունների այլ entrank, իշխանության եւ նախկինների արանքում։ Մանավանդ որ երրորդ ուժի տեղի հավաքնորդները շատ են եւ եթե Տեր-Պետրոսյանը չմասնակցի, ապա այդ տեղը կարող են զբաղեցնել Լուսավոր Հայաստանը, Սասնա Ծռերը, անգամ Արման Մ բաբաջանյանն ու Արամ Սարգ ըստ անկախ սոցիոլոգական գաղտնի հարցումների Սյունիկի ողջույններից հետո Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը մոտ 4 կետով անկում է գրանցել բայց այնպես չէ որ դա մեխանիկորեն գումարվել է Սևերյոկտին հերթական հյստափվածների բանակը որպես կանոն միանում է ընտրությունների չմասնակցողների բանակին իսկ որքան ցածր լինի մասնակցության schéma այնքան կմեծանա իշխանությունների հաղթելու հավանականությունը իսկ չմասնակցելու մտադրություն ունեցողներն արդեն մոտ 60% են կազմում Մայիսի <m -2> 13-ի գիշերը ոստիկանության պետի տեղակալ Գամոցուցուլյանի ղեկավարությամբ ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի եւ Երևանը սпасարկող առաջին սպայական գումարտակի ճարայողներն ու շեղածված ճարայություն իրականացրին Մայրախայակում։ Ուշադրության կենտրոնում էին ճանապարհային երթևեկության կանոնները միտումնավոր խախտած ու երթևեկության՝ մեծ մասնակիցների նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած վարորդները։ Արդյունքում Մայրախայակի տարբեր վարչական շրջաններից պահպանվող հատուկ տարածք տեղափոխվ 16 ավտոմեքենա։ Հայտնաբերվածին հետախոսման մեջ գտնվող 5 առանց ապա պայմանագրի, 15 թղանդա պատված դիմապակիով, 3 վերասարկավորված ղլացուցիչով, 3 առանց համարանիշերի 2 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերված ոչ ստավ վիճակում մեքենա վարող 3, առանց վարորդական իրավունքի վկայականի 3 անձ։ իրակ. Նման օրինակ ու շեղած ճանապարհությունները պարբերական են։ Վարորդներին հորդորում են խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները։